Կանանց պատմություններ, հանրակաց հրանային արկած, 929 տարեկան, ես ու ընկերուհիս լինելով ոչ քաղաքաբնակ, ուսանողական տարիներին ապրում էինք հանրակաց հրանում, հեռավոր 2001 թվականներ, մենք կիսադատարկ հանրակաց հրանում նստած տխրում էինք, տոնը տնից հեռու նշելու հեռանկարը մեզ այնքան էլ չէր գրավում, որոշեցինք հայտարարություն գրել, երկու ուսանողուհիներ ցանկանում են դիմավորել նոր տարին հաճելի երիտասարդների ինտերակցիան։ Թողեցինք նաև Pager-ի համար։ Կես ժամ անց սկսվեց հաղորդագրությունների տարափը։ Ընտրեցինք մեկը, պատասխանեցինք և պայմանավորվեցինք հանդիպել հարևան զբոսայգում։ Նշված ժամին երկու երիտասարդների փոխարեն տեսանք 40 անց գինով ծած տղամարդկանց մի խումբ։ Մեզ տեսնելով նրանք անչափ ուրախացան և առաջարկեցին գնալ իրենց հետ։ Մենք լուրումուն շրջվեցինք և որքան ուժ ունեինք, վազեցինք դեպի հարազատ հանրակացարանը։ Նման արկածները մեզ համար չէին։ Կրունկների զոհը, Կարլեն 27 տարեկան։ Ամանորը դիմավորեցինք ծաղկաձորում։ Նախագահի ելույթից հետո ընկերներով որոշեցինք սահել սարից։ Ամենաբարձր սարի մոտ հերթեր ու հրմշտոց։ Մենք բոլորը սահեցինք միաժամանակ։ Մեր հետևից ցածր իջնում աղջիկների մեծ խումբ, և նրանցից մեկն իր բարձրակրունկով հարվածեց ուղիղ ճակատիս։ Անմիջապես արյուն ժայթքեց։ Աղջիկն այնքան սարսափած էր տեղի ունեցածից, որ մեզ հետ եկավ հիվանդանոց։ Վերքը կարեցին, ախտորոշեցին ուղեղի ցնցում, և ինձ այդ գիշեր պահեցին հիվանդանոցում։ Առավոտյան պալատ ներխուժեց իմ դժբախտության մեղավորը, ուտելիքով տոպրակը ձեռքին։ Նա ստիպված էր եղել ասել, որ նշանածս է, որպեսզի իրեն ներս թողնեին։ Այժմ զառան պաշտոնապես իմ նշանածն է, և այդ դեպքից հետո ես արգելել եմ նրան սարից սահել բարձրակրունկ կոշիկներով։ Ոչ եթերային պահվածք։ Ես ու Աննան հանդիպում էինք մոտ կես տարի, սակայն ես դեռ ծանոթ չէի նրա մտերիմ ընկերների հետ, քանի որ նրանք ապրում էին այլ քաղաքում։ Նոր տարում որոշեցինք գնալ նրանց հյուր։ Ես խիստ հուզվում էի, անծանոթ խումբ, զննող ու գնահատող հայացքներ։ Այնուամենայնիվ մեկնեցի։ Ես ու Աննան աշխատում էինք հեռուստատեսությունում։ Ես օպերատոր եմ, նա լրագրող։ Նրա մտերիմ ընկերուհին ևս հեռուստատեսությունում էր աշխատում և վարում էր ամանորյա եթերը։ Եվ այսպես մենք նրա հետ հայտնվեցինք հեռուստատեսությունում, այնտեղ ուրախ մթնոլորտ էր տիրում, ծանոթացանք նրա գործընկերների հետ։ Վերջիններս հաճույքով ընդունեցին մեզ իրենց ընկերական խումբ և օղի առաջարկեցին։ Ես խմիչքի հետ սեր չունեմ, սակայն անհարմար զգացի մերժել։ Ուշքի եկա մի քանի ժամ անց ինձ անծանոթ բնակարանում անտանելի գլխացավով և ամոթի զգացումով։ Մինչ օրս չեմ կարող առանց հուզվելու հիշել այդ պատմությունը։ Մելս 22 տարեկան։ Հաջորդ պատմությունը Վիկա 26 տարեկան։ Անակնկալ։ Կորպորատիվ երեկույթն այս տարի դիմակահանդեսի տեսքով էր։ Ես վաղուց երազում էի մտերմանալ մեր նոր աշխատակցի Արմենի հետ։ Զարթուղի ճանապարհներով պարզեցի, որ նա պատրաստվում է հայտնվել Շրեք մուլտֆիլմի գլխավոր հերոսի հագուստով, և որոշեցի ընտրել ինձ համար այդ հերոսի սիրած աղջկա, արքայադուստր Ֆիոնայի կերպարը։ Երեկոյի ժամանակ պարզ դարձա, որ կար երկու Ֆիոնա։ Ես չկերպարանափոխված գեղեցկուհու կերպարով էի, իսկ մյուս Ֆիոնան ահռելի կանաչ օգրի տեսքով էր և մշտապես քայլում էր իմ սիրելի Շրեքի հետ։ Երկար մտածում էի ինչպես շեղել նրա ուշադրությունը։ Համոզեցի մեր ծրագրավորողներից մեկին, որ հրավիրի մրցակցուհուս պարի, իսկ ես անմիջապես հրավիրեցի Շրեքին։ Ի զարմանս ինձ պարզվեց, որ հսկայի դիմակի տակ թաքնված էր ոչ թե իմ համակրած տղան, այլ մեր բաժնի ղեկավարը, իսկ Արմենը օգր Ֆիոնայի հագուստով ուրախ սվարթ թռչկոտում էր մեր ծրագրավորողի հետ։